ես հարց ունեմ, պարոն Աղազարյան։ Երկու հարց ունեմ ձեզ։ Դուք այնուամենայնիվ ձեր մեջ բավականին ուժեղ եւ հստակ ազնվության ջիղ ունեք եւ ես վստահ եմ, որ ամենայն դեպս ուզում եմ կարծել, որ հարցիս կարճ, կոնկրետ եւ ազնիվ կպատասխանեք։ Հարցերս հետեւյալն են. դուք այս քրեական գործի մասին երբ եք իմացել, այսինքն այս գործընթացը այս քրեական գործը, որի հետ կապված հիմա դատախազը տեղագտնվում եւ դիմել է ազգային ժողովի, երբ եք այս թեմայի, այս կենթանիների հետ կապված այս քրեական գործի այս փող վերցնելու մասին երբ եք իմացել, եւ երկրորդ հարցը, տեսնում ենք, որ մեր ընդդիմադիր գործիչները ստեղ եկել են ոչ թե ձեզ պաշտպանելու, այլ իրանք եկել են իրանց հասանելի քաղաքական դիվիդենդը քաղելու եւ տանելու համար, դրա հետևից են եկել։ Իրանք չեն եկել այստեղ պաշտպանել, իրանք եկել են այստեղ ապացուցելու, որ Նիկոլ Փաշինյանը վատն է եւ սա քաղաքական դիվիդենդներ հավաքելու եւս մեկ իրանց համար հնարավորություն է, որը ակնհայտ է արդեն, որ չի ստացվում, բայց այդ մասին հետո։ Դուք այս քրեական գործի գոյությունը կապում եք այն բանի հետ, որ դուք հրաժարվել եք մանդատը վայր դնելու կուսակցության, կրկնում եմ, կուսակցության հորդորին, թե այնուամենայնիվ այս գործը, եթե նույնիսկ մենք դուք լստած լինեիք քաղաքացիական պայմանագիր խմբակցության հետ, միևնույն է շարունակություն ունենալու էր։ Ես ուզում եմ ձեր ազնիվ պատասխանը լսել այս երկու հարցերին։ Դե ինչպես տեղյակ եք, երկու վարույթներ միացել են իրար, առաջինը դա այդ մանր եղջավորանոցների արտահանման հետ կապված էր, առաջին անգամից հարցաքննվել եմ օգոստոսի վերջին, կարծեմ լավ չեմ հիշում, հետևաբար ես չեմ կապում այդ մի գործը, չեմ կապում իմ հետ տեղի ունեցած այս վերջի երևույթների հետ։ Իսկ երկրորդը միանշանակորեն կապում եմ այդ հանգամանքի հետ, որ ես մերժել եմ վարչապետի հորդորը խնդրանքը մանդատից հրաժարվելու եւ այստեղ արդեն ես կասկած չունեմ, նորից եմ ասում, փաստական տվյալները Արամ Մանուկյանի հետ իմ շփումները այն հանգամանքա, որ ես մի տարի առաջ անհանգստություն եմ ունեցել եւ դիմել եմ իրավապահ մարմիններին եւ տիկին դատախազ ասում հատուկ դիմել եք, բան են արել, վարույթ չեն ընդունել, դուք չեք բողոքել։ Ես դիմել եմ ԱԱԾ-ին ինձ ասել է, որ պարոն Աղազարյան, խնդրահարույց մարդ է, դիմեք ոստիկանություն, որ հետո հարցեր չլինեն։ Ես դիմել եմ ոստիկանություն ուղղակի քննչական կոմիտե, քննչական կոմիտեն վարույթ չի ընդունել։ Ասել է, որ էդի հիմք չի, որ իշու մի տիկին գոհար ասել է, որ ձեզիկ բանը կաշառքատվել Հայկի միջոցով եւ այլ, եւ մենք վարույթ ընդունենք, այդ հիմնավորումն է, ես ինչ բողոքարկեմ, ես թե ինչ բողոքարկելու բան ունեմ։ Ես ասացի, որ պարոն, ես ասացի, որ առաջին դեպքում, այո, ես չեմ համարում, որ կապ ունի, իսկ երկրորդ դրվագը, այո, ես գտնում եմ, որ կապ ունի իմ նկատմամբ քաղաքական ճնշումների հետ։ $23,000 ենթադրյալ կաշառքի։ Ես հարցը կրկնեմ, պարոն Աղազարյան, հարցը հետևյալն է, երբ եք իմացել այս գործի գոյության մասին, եւ երկրորդը, դուք գտնում եք արդյոք, որ անկախ նրանից, թե ձեր քաղաքական դիրքորոշումը որը կլիներ, հաշվի առնելով նախկինում տեղի ունեցած փորձը, հաշվի առնելով բազմաթիվ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից թե նշանակված պաշտոնյաների, թե կուսակցականների հետ կապված քրեական գործերը, որոնք որ իրականացվել են անկախ նրանից, թե դրանք ում թիմի անդամ են եղել, ում կողմից են մոտ եղել, ում են բարեկամ եղել, եւ ով ինչ հնարավորություններ ա ունեցել, դուք որպես մարդ, որը որ կուսակցության վարչության անդամ եք եղել, կուսակցության ցուցակում եք արդեն երրորդ անգամ է, դուք համարում եք, որ եթե դուք քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից չհեռացվեիք, այս գործը չէր գալու ազգային ժողով, այս գործը երկու մասով չէ, գոնե մեկ մասով, որը որ դուք նոր ընդունեցիք, լինելու էր սենց բան, թե չէր լինելու, սա է իմ հարցը։ Ես ուրեմն այդ գործի մասին 23,000 ենթադրյալ կաշառքի գործի մասին տեղեկացել եմ տիկին դատախազի միջնորդությունից հետո այդ ժամանակ եմ իմացել, որովհետև ես ոչ կարճել են հարցաքննության, ոչ բան ես չեմ իմացել։ Ես ասում եմ, որ ես դրա մասին իմացել եմ այդ ժամանակ եւ այո, ես դա կապում եմ իմ նկատմամբ քաղաքական ճնշման հետ, պարոն Սիմոնյան, չեմ պատասխանում դեր հարցին։ Մյուս գործը չէ, մյուս գործը չեմ կապում։
Եթե դուք լինեիք ԿՊ-ի անդամ, այո, եթե չհրասվեի կուսակցությունից եւ եթե հետապնդումը չէր, այս շարունակություն չէր ունեն, այո, շնորհակալություն պարոն Ռուբինյան։